Ալեքսան ջան, ես ուրախ եմ քեզ տեսնել, ես քեզ վաղուց չէի տեսել, երևի 10 տարուց ի վեր, եթե ոչ ավել, 15, 16 տարի, ուրախ եմ քեզ տեսնել ողջ և առողջ, ես կուզեմ ջերմ բարևներ ուղարկեմ քու Էլվիրային, ես կուզեմ քու բալիկներին, որ բոլորը առողջ լինեն, քո գլխավորությամբ, որ քու էդ եռանդը, էդ քու ակտիվությունը չպակասի, հա, Միխայել Զոլակիչ, չէ՞։ Մենք կարծում եմ, որ ինչ որ ցանկանանք Ռուբենին, դա վերադառնալու է բումերանգով գյումրեցիներին և ընդհանրապես բոլորիս, մեզ հայերիս, որովհետև Ռուբենի էներգիան շատ մեծ է և շատ գործանպաստ, որովհետև ինչ որ անում է Ռուբենը, դա ազգանվեր գործունեություն է։ Ռուբեն ջան, ես քեզ ողջունում եմ, ես իմանում եմ, ես դժբախտաբար գյումրեցի չեմ, այսօր շատ գյումրեցիներ կան, արժանապատիվ մարդիկ կան, հենց որ, Ռուբեն ջան, դու ընդունի բոլորի կողմից, համարի որ ես էլ Հայֆիլմի կողմից քեզ ողջունում եմ, ես քեզ լավ ցանկություններ ունեմ ասելու, առանձին կասեմ, չեմ ուզում ժողովրդի ժամանակը խլեմ, ողջ լինես և առողջ լինես, դու ընտանիքով բոլոր։